Բարև ձեզ, սիրելիներս, այսօր պատրաստելու ենք սերկևիլով և նռան հատիկներով կամպոտ։ Անհրաժեշտ պարագաները ես տեղադրել եմ, որպեսզի դուք տեսնեք։ Հիմա կսկսեմ կտրատել։ Նուռը նախապես մաքրել եմ և չենք մոռանում նռան կեղևների մասին։ Նկարագրությունում առանձին կգրեմ իր օգտակարության համար։ Մաքրելուց հետո դնում ենք, որպեսզի չորանա, հետագայում օգտագործելու համար։ Ահա և վերջ, փակեցինք, վերջացրեցինք։ Փակելուց հետո մի փոքր այսպես գլորում ենք, որպեսզի շաքարավազը լավ հալվի, և վերջ։ Սա էլ մեր կամպոտը, փակելուց հետո պարտադիր կռիչկան պետք է հակառակ ուղղությամբ լինի և վրան տաք որևիցե մի բան գցենք, որպեսզի էլ ավելի լավ մնա։ Ահա և մեր կամպոտները։ Հիմա վրան տաք մի բանով կծածկեմ։